Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ հերթական անգամ մամուլի ասուլիսի մեր հրավերը ընդունելու եւ այստեղ ներկա գտնվելու համար։ Ձևավորված ավանդույթի համաձայն ուզում եմ ամփոփել քարոզարշավի նախորդ շաբաթը եւ տեղեկացնել առաջիկա մեր քայլերի եւ անելիքների մասին։ Ինչպես առիթ ունեցել եք նկատելու, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ մեր քաղաքական թիմը քարոզարշավի այս 3 շաբաթների ընթացքում շատ ակտիվ, կառուցողական եւ բովանդակային քարոզարշավ է իրականացնում, ինչպես քաղաքամայր Երևանում, այնպես էլ հանրապետության մոտ եւ հեռավոր մարզերում, խոշոր քաղաքներում, շրջկենտրոններում, գյուղական համայնքներում։ Այս ժամանակահատվածում մենք բազմաթիվ հանդիպումներ ենք ունեցել մեր հայրենակիցների հետ, որտեղ հնարավորություն ենք ունեցել ներկայացնելու մեր ծրագրային դրույթները, ինչպես նաև շարունակաբար նրանցից լսել ենք առաջարկներ, եւ որոնք եւ հետագայում ընդգրկվելու են եւ արդեն իսկ ընդգրկվում են Առաջարկ Հայաստանին ծրագրի մեջ։ Այսօր ուզում եմ անդրադառնալ նաև քարոզարշավի վերջին մեկ շաբաթվա ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ նրա ղեկավարած քաղաքական թիմի հռետորաբանությանը։ Կարծում եմ բոլորդ նկատել եք, որ վերջին ժամանակահատվածում Նիկոլ Փաշինյանի լեքսիկոնը, հռետորաբանությունը բացառապես հիմնված է անձնական բնույթի սպառնալիքների, ոչ բարեկիրթ խոսույթի, քաղաքական ընդդիմադիրների նկատմամբ ֆիզիկական հաշվեհարդարներ տեսնելու ուղղությունների վրա է հիմնված Նիկոլ Փաշինյանի քարոզարշավը այս ամբողջ ժամանակահատվածում եւ ակնհայտ է, որ քաղաքական բանավեճի որևէ տարր նրանց կողմից իրականացվող քարոզարշավը չի պարունակում։ Քարոզարշավի անցնող օրերի ընթացքում մենք ականատես ենք լինում ամեն ինչի, սկսած, կրկնում եմ, գռեհիկ հռետորաբանությունից, ոչ բարեկիրթ, ոչ պարկեշտ խոսույթից, վերջացրած ֆիզիկական հաշվեհարդարներ եւ սպառնալիքներ հնչեցնելու գործելաոճի ենք ականատես լինում եւ ցավալի է, որ քարոզարշավի առաջին օրվանից սկսած, երբ մենք բոլորին կոչ էինք անում, մեր նաև քաղաքական ընդդիմախոսներին, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանին, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներին կոչ էինք անում հանդես գալ կառուցողական դաշտում, ակնհայտ է, որ այդ կոչերը այսպես ձայն բարբառու հանապատի են եղել եւ նրանք շարունակում են իրենց ոչ բարեկիրթ, ոչ քաղաքական գործելաոճը։ Եթե մենք նկատում ենք հիմնականում ընդդիմադիր դաշտում գործող քաղաքական բոլոր ուժերը այս օրերի ընթացքում քարոզարշավի այս հնարավորությունը օգտագործում են իրենց ծրագրային թեզերը ներկայացնելու, իրենց անելիքները ներկայացնելու ուղղությամբ են շարժվում, սակայն Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Նիկոլ Փաշինյանը բացառապես քարոզարշավը տեղափոխել են սպառնալիքների եւ ոչ բարեկրթության դաշտ։ Անգամ այս խոսույթը տեղափոխվել է քաղաքական ընդդիմախոսների, այս դեպքում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ անձնական այսպես սպառնալիքների, վիրավորանքների հնչեցման դաշտ, ընտանիքի անդամներին թիրախավորելու դաշտ, որը կարծում եմ, որ բոլորի համար ակնհայտ է, որ բացառապես պայմանավորված է Նիկոլ Փաշինյանի ասելիքի բացակայությամբ, քանզի երբ մարդը սկսում է խոսել այս խոսույթով, ակնհայտ է, որ չկա ուրիշ ասելիք։ Ես իհարկե հասկանում եմ, որ դուք հասկանում եք, որ հողը ձեր ոտքի տակից փախչում է եւ քաղաքական խոսույթով հանդես գալու փոխարեն դուք ընտրել եք այս գործելաոճը՝ անձնական սպառնալիքների, վիրավորանքների, տարատեսակ քրեական գործերի հարուցման, հետապնդումների, բռնաճնշումների գործելաոճը, սակայն իրականում սա եւս ձեզ չի փրկելու, որովհետեւ շատ կարճ ժամանակ անց հունիսի 7-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց քվեարկությամբ վերջ են դնելու այս բեսպրեդելին, որը որ կոնկրետ սանձազերծվել է իշխանությունների կողմից։ Ես պետք է ազնվորեն ասեմ, որ մեր համար բացարձակ անակնկալ չէին այս սպառնալիքները, հետապնդումները, բռնաճնշումները, որովհետև մենք պատրաստ էինք այս ամեն ինչին։ Ակնհայտ էր, որ իշխանությունները գնալու են այս գործելաոճով եւ ակնհայտ է, որ գնալով Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ քաղաքական բռնաճնշումները, սպառնալիքները, դրանք կյանքի կոչելու փորձերը էլ ավելի են ուժգնացնելու իշխանությունները այս օրերի ընթացքում։ Ակնհայտ է, որ քաղաքացիական պայմանագիրը եւ Նիկոլ Փաշինյանը հրաժարվում են ծրագրային ու բովանդակային քաղաքական երկխոսությունից եւ շարժվում են իրենց այսպես նախանշած ճանապարհով, որը մղոններով հեռու է քաղաքակիրթ կոչվելուց։ Մենք այս օրերին տեսնում ենք, որ մեր թիմակիցների, մեր գործընկերների նկատմամբ, մեր քաղաքական թիմի անդամների նկատմամբ բռնաճնշումները, կալանավորումները, տարատեսակ քրեական գործերի հարուցումը այսպես դարձել է այլևս օրինաչափ, եւ այս ամբողջ ընթացքում պետական ու վարչական ռեսուրսը լծված է ընդամենը մեկ նպատակի՝ լռեցնել քաղաքական ընդդիմախոսներին։ Այս դեպքում ակնհայտ եւ ուղղորդված հաշվեհարդարի գործընթացներ են տեղի ունենում հատկապես Բարգավաճ Հայաստան կուսակցության եւ մեր քաղաքական թիմի անդամների նկատմամբ։ Հարուցվում են տարատեսակ քրեական գործեր, կոնկրետ Անդրանիկ Թևանյանի հետ կապված գործի մասով մեր փաստաբանները արդեն նշել են, որ բացարձակ հիմնազուրկ է եւ պատրաստվում են իրավական ճանապարհով գնալ եւ բողոքարկել Անդրանիկ Թևանյանի կալանավորման որոշումը, Մարտուն Գրիգորյանի հետ կապված գործընթացներ հակակոռուպցիոնի կողմից հարուցված բարեգործության անվան տակ ընտրակաշառք բաժանելու մեղադրանքով։ Ես ուղղակի ուզում եմ կոչով դիմել նույն հակակոռուպցիոն կոմիտեին, որը այսպես սարսափազդու ձայնով հոլովակներ է հրապարակում այդ այսպես չակերտավոր ընտրակաշառքների բաժանման գործընթացի հետ կապված։ Ես իրականում ուզում եմ հասկանամ, հավկուրությունը դա ախտորոշում է, թե որևէ այլ դրսևորում։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, երբ իշխանությունը, օգտագործելով ամբողջ վարչական ռեսուրսը, թե քարոզարշավի ընթացքում, թե քարոզարշավին նախորդող ժամանակահատվածում, այսպես օրինական ընտրակաշառքի բաշխման գործընթացով է հանդես գալիս, ուր է նայում հակակոռուպցիոն կոմիտեն։ Ես առաջարկում եմ մի գործ էլ հարուցել իշխանությունների եւ մասնավորապես Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, որովհետեւ նույն քարոզարշավին նախորդող ժամանակահատվածում թոշակների բարձրացումը, պետական համակարգում աշխատողներին տրվող անասելի մեծ պարգևավճարները, ինչ են դրանք, եթե ոչ օրինական ընտրակաշառքի դրսևորումներ, որոնց վերաբերյալ փաստերը բազմաթիվ են, կամ օրինակ տարատեսակ խոսակցությունները այն մասին, որ ընտրական գործընթացների վրա ազդեցություն ունեցող մարդկանց այսպես աստղաբաշխական աշխատավարձերով հեծում աշխատանքի տեղավորելը, ինչ է սա, եթե ոչ ընտրակաշառք։ Կոնկրետ բազմաթիվ են խոսակցությունները, որ հեծում հնարավոր ու անհնարին հաստիքներ այլևս չեն մնացել, որտեղ որ տարատեսակ թաղային հեղինակություններ եւ ընտրական գործընթացի վրա ազդեցություն ունեցող մարդիկ աշխատանքի են տեղավորվել, ընդհուպ ավտոտնակի վարիչի տեղակալի խորհրդական, նմանատիպ հաստիքներ են ստեղծվում եւ աստղաբաշխական աշխատավարձերով մարդկանց աշխատանքի են տեղավորում։ Ուզում եմ հակակոռուպցիոն կոմիտեի, կրկնում եմ, սարսափազդու ձայնով հաղորդագրություններ տարածող մարդկանց ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա։